Նիկոլական Ֆարսի փլուզումն է ակնկալիքը, իհարկե նախագահ Սերժ Սարգսյանի իր պաշտպանական թիմը այս տարիների ընթացքում կարողացել են ապացուցել, որ սա պատվերով կարված գործ է, գործ կարված, որը պիտի հեռու պահեր նախագահային պետականության պահպանման գործընթացի մասնակցությունից։ Նախագահը իր թիմը նաև իր հետ միասին չի ընկրկել այս ապօրինի քրեական հետապնդումների ճնշման տակ, մենք շարունակել ենք եւ հիմա էլ շարունակում ենք պայքար, իսկ ակնկալիքը մեկ շատ պարզ բան է։ Ինչպես արդեն ասացի, բոլոր ոլորտներում այդ Նիկոլական Ֆարսը փլվում, ակնկալիքը նաև դա է։ Մեր հասարակությունը հնարավորություն ունեցել է տեսնի, թե ինչպես են քաղաքական գործերը կարվում, եւ նաեւ ձեր շնորհիվ, այս հրապարակայնության ապահովման շնորհիվ տեսել են, թե ոնց են մի հոգու ցուցմունք կորզում, առանց որևէ այլ ապացուցողական բազայի բերում հասցնում դատարան, այդ դատավորներն էլ ասում, թե այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը պիտի չանի։ Մենք սրանից պիտի դուրս գանք պետության վերականգնմամբ եւ իրավական բաղադրիչի վերականգնմամբ, ամենակարևորը։